하짓 미쳐서 아기라 지레스 아기라 지레스 아슈카리 아마 예벤티스 바조바 바티라 지레스 바티 Sirajkeres mi ankes ama vorpesites ne mi ankes aviten akarni ampokhi yev kotavat avatki Հերցի աստվածաշնչից մի հատված։ Խորվից կես վանչեցի, ուսալով որ ինձ նայեց, բայց դու նայելուց բացի, կրացար որ ինձ մերկեց, Ինչ կարող ոչ մի ավար
Սիրելի քույրեր եւ եղբայրներ, կարդալու եմ Գաղատացիների թղթից 6-րդ գլուխ 14-ից 18 տները. Օրհնյալ մեր Տեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Բայց ես քավ լիցի, որ պարծենամ, այլ միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարհը ինձ համար խաչված է, ես էլ աշխարհի։ Որովհետև Քրիստոս Հիսուսի մեջ ոչ թլպատությունն է մի բան, եւ ոչ էլ անթլպատությունը, այլ նոր արարած լինելը։ Թող խաղաղություն եւ ողորմություն լինի նրանց վրա, ովքեր քայլում են այս կանոնի համաձայն, եւ Աստծո Իսրայելի վրա։ Այսուհետև թող ոչ ոք ինձ չանհանգստացնի, որովհետև Տեր Հիսուսի նշանները իմ մարմնի վրա եմ գրում։ Եղբայրներ, թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը ձեր հոգու հետ լինի։ Ամեն։ Սիրտս կգաղափի thank you.
Հաջորդ հատվածը, որ ընթերցելու ենք, Հուկասի ավետարանից է։ Հուկասի ավետարան 11-րդ գլուխ, 33 տնից, մինչև 12-րդ գլուխ, 12 տունը։ Օրհնյալ մեր Տեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Ոչ ոք ճրակը չի վառում և դնում թաքուն տեղ, ոչ էլ ամանի տակ, այլ աշտանակի վրա, որ ներս մտնողները տեսնեն լույսը։ Մարմնի ճրակը աչքն է, երբ աչքդ եզակի է, քո ամբողջ մարմինը նույնպես լուսավոր կլինի, իսկ երբ աչքդ չար է, մարմինդ խավար կլինի։ Ուրեմն զգուշ եղիր, որ այն լույսը, որ քո մեջ է, խավար չլինի։ Եթե ամբողջ մարմինդ լուսավոր է և ոչ մի խավար մաս չկա, բոլորը լուսավոր կլինի, ինչպես ճրակը իր պայծառությամբ լուսավորում քեզ։ Եվ մինչ նա խոսում էր, փարիսեցիներից մեկն աղաչում էր նրան, որ իր հետ հաց ուտի։ Նա էլ գնաց և նրա հետ սեղան նստեց։ Եվ երբ փարիսեցին տեսավ, որ նա ճաշելուց առաջ չլվացվեց, շատ զարմացավ։ Տերն ասաց նրան. «Հիմա դուք, փարիսեցիներդ, մաքրում եք բաժակի և ամանի դրսի կողմը, բայց ձեր ներսը լիքն է հափշտակությամբ և չարությամբ. Անմիտներ, միթե նա, որ դուրսը շինեց, ներսն էլ չի շինեց, բայց ձեր ունեցածից ողորմություն տվեք, և ահա ամեն ինչ ձեզ համար մաքուր կլինի. Վայ ձեզ, փարիսեցիներ, որ անանուխի, փեգենայի և ամեն տեսակ կանաչեղենի տասանորդը տալիս եք, բայց անտեսում եք Աստծո արդարությունն ու սերը. Սրանք պետք էր անել և մյուսները չանտեսել. Վայ ձեզ, դպիրներ ու փարիսեցիներ, որ սիրում եք ժողովարանների մեջ առաջին աթոռները, իսկ հրապարակներում բարևներ ընդունելը. Վայ ձեզ, դպիրներ և փարիսեցիներ, կեղծավորներ, որ նման եք այն անհայտ գերեզմաններին, որոնց վրայով մարդիկ քայլում են առանց իմանալու»։ Օրենսգետներից մեկը պատասխանեց ու ասաց նրան. «Վարդապետ, այդ ասելով դու մեզ էլ ես նախատում»։ Նա էլ ասաց. «Վայ ձեզ էլ, օրենսգետներ, որովհետև անտանելի բեռներ եք դնում մարդկանց վրա, իսկ դուք մատով անգամ չեք դիպչում դրանց. Վայ ձեզ, որ մարգարեների գերեզմաններն եք շինում, որոնց ձեր հայրերը սպանեցին. Դրանով վկայում եք, թե կամակից եք ձեր հայրերի գործերին, որովհետև նրանք սպանեցին մարգարեներին, իսկ դուք շինում եք նրանց գերեզմանները»։ Սրա համար Աստծո իմաստությունն ասում է. «Մարգարեներ և առաքյալներ կուղարկեմ նրանց մոտ, ու նրանցից ոմանց պիտի սպանեն ու ոմանց հալածեն, որ բոլոր մարգարեների արյունը, որ թափվեց աշխարհի հիմնադրումից սկսյալ, այս ազգից պահանջվի. Աբելի արյունից մինչև Զաքարիայի արյունը, որ զոհասեղանի և տաճարի միջև թափվեց. Այո, ասում եմ ձեզ, այդ բոլորը այս ազգից պիտի պահանջվի»։ Վայ ձեզ, օրենսգետներ, որ վերցրել եք գիտության բանալիները, դուք ինքներդ չեք մտնում և մտնողներին էլ արգելում եք. Եվ երբ նա այս բաներն ասաց մարդկանց առջև, դպիրներն ու փարիսեցիները սկսեցին խիստ բարկանալ ու շատ բաների մասին վիճել նրա հետ. Նրա համար դարան պատրաստելով փորձում էին նրա բերանից մի բան որսալ, որպեսի անբաստանեն նրան։ Մինչ հազարավոր մարդիկ խրնվում էին նրա շուրջը իրար կողկրտելու աստիճան, սկսեց իր աշակերտներին ասել. «Ամեն բանից առաջ զգուշացեք փարիսեցիների թթխմորից, որը կեղծավորությունն է, որովհետև չկա ծածուկ բան, որ չհայտնվի, և գաղտնի բան, որ չիմացվի. Ուստի ինչ որ ասեք խավարում, լույսի մեջ պիտի լսվի, և ինչ որ ներսի սենյակում ականջին փսփսակ, կտուրների վրա պիտի հայտարարվի. Բայց ասում եմ ձեզ, իմ բարեկամներին, մի վախեցեք նրանցից, որ սպանում են մարմինը, բայց դրանից հետո ավելին ոչինչ չեն կարող անել. Այլ զգուշացնեմ ձեզ, թե ումից պետք է վախենաք. նրանից վախեցեք, որ սպանելուց հետո իշխանություն ունի դժողքը գցելու»։ Այո, ասում եմ ձեզ, նրանից վախեցեք. Չէ՞ որ հինգ ճնճղուկը երկու գրոշով է վաճառվում, և նրանցից ոչ մեկն էլ Աստծո կողմից մոռացված չէ. Բայց նույնիսկ ձեր գլխի մազերը բոլորը հաշված են,
Ուստի մի վախեցեք, դուք շատ ճնճղուկներից ավելի արժեքավոր եք։ Նույնպես ասում եմ ձեզ, ով ինձ կդավանի մարդկանց առջև, մարդու որդին էլ նրան կդավանի Աստծո հրեշտակների առջև։ Եվ ով ինձ ուրանա մարդկանց առջև, պիտի ուրացվի Աստծո հրեշտակների առջև։ Ով մարդու որդու դեմ մի խոսք ասի, պիտի ներվի նրան, բայց ով որ Սուրբ Հոգու դեմ հայոյություն անի, նրան չի ներվի։ Եվ երբ ձեզ տանեն ժողովարանների կամ դատավորների և իշխանությունների առջև, մի մտահոգվեք, թե ինչ և ինչպես պատասխանեք կամ ինչ ասեք, որովհետև Սուրբ Հոգին այդ նույն ժամին կսովորեցնի ձեզ, թե ինչ է պետք ասել։ Խաչի ճամփա նախշա դժվար չերևա, ճունի այնքան կարապանքի մոջավը, ով սանայի կարծան երկերում հանդավան ընսմոպեր, որ ընթերցելու եմ Մաթեոսի ավետարանի 24-րդ գլխից է, 30-ից 36 համարներ։ Օրհնյալ մեր Տեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Եվ այն ժամանակ մարդու որդու նշանը պիտի երևա երկնքում, և երկրի բոլոր ազգերը պիտի ողբան ու պիտի տեսնեն մարդու որդուն երկնքի ամպերով գալիս զորությամբ ու մեծ փառքով։
Եվ նա պիտի ուղարկի իր հրեշտակներին մեծ գոչյունով ու փողով, եւ պիտի հավաքեն նրա ընտրյալներին աշխարի 4 հողմերից, երկնքի մի ծայրից մինչև մյուսը։ Արդ թզենու առակից սովորեցեք, երբ նրա ոսները փափկեն եւ տերևները երևան, իմանում եք, որ ամառը մոտ է։ Այսպես էլ դուք, երբ այս ամեն բաները տեսնեք, իմացեք, որ այն մոտ է դռների հետևում։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, թե այս ազգը չի անցնի, մինչև որ այս ամենը կատարվի։ Երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքերը պիտի չանցնեն, ասում է Տերը։ Ամեն։ Ամեն։ Մինչև հաջորդ երգը երգելը, քանի որ նշեցինք, այսօր խաչի տոն է, ես ուզում եմ, որ եթե մեր մեջ կան մարդիկ, ովքեր ուզեն արտահայտվեն, կարճ վկայություն խաչի տոնի հետ կապված, կարող են գալ առաջ կամ ձեռք բարձրացնել, ես կկանչեմ, բայց մինչև կմտածենք ով ա գալու, մի հարց, որ ուզում եմ բոլորիս ուղեմ, ի՞նչ ա խաչը այսօր մեր համար, սիրելի քույրեր, եղբայրներ, ի՞նչ ա խաչը այսօր մեր համար։ Մենք այստեղ հավաքվածներս բոլորս հայ առաքելական եկեղեցու զավակներ ենք, չէ՞։ Ի՞նչ ա խաչը մեզ համար, եթե մեկ բառով ասեք, կամ մեկ երկու բառով։ Մերկուր ասում է ինձ համար շատ կարճ աղոթք, ուրիշ՝ խաչը սանդուղկա դեպի Աստված տանող, ուրիշ՝ ձեռքով, որ ամեցեք, խաչը փրկության ճանապարհ, ամեն, ուրիշ՝ մեր հավատքի դրոշակն է, ամեն, ուրիշ՝ սիրելիներ, ի՞նչ ա խաչը մեզ համար։ Ով ասա։ Խաչով զորանում ենք, այսինքն խաչը քո զորությունն է, ամեն։ Ամեն։ Գիտեք, սիրելիներ, այսօր մեր եկեղեցին, ոնց որ ասեցի, նշում է Սուրբ Խաչի երևման տոնը։ Եվ որպես հայ առաքելական եկեղեցու զավակներ, շատ-շատերս Աստուն այդպես չէինք ճանաչում, բայց ի՞նչն էր հետաքրքիր, մենք խաչակնքել գիտեինք, շատերս, խաչակնքում էինք։ Եթե մի փորձանքի էինք հանդիպում կամ ինչ-որ արտառոց բան էինք տեսնում, ինչ էինք անում, չգիտեինք էլ, չէինք հասկանում, բայց մի բան կար, խաչակնքում էինք։ Խաչակնքելը շատ մեր համար շատ կարևոր էր, ինչու, որովհետև խաչակնքելը առաքելական ժամանակից եկած մի սովորություն էր, հա, եւ առաքյալների կարծես թե առաջի դավանությունը լինի, հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն, սա առաջին դավանությունն էր, սիրելիներ։ Շատ մարդիկ ասում են, ցույց տվեք Աստվածաշնչում մի տեղ, որտեղ գրված է խաչակնքեք։ Հակառակ դրան մենք էլ ասում ենք, ցույց տվեք մի տեղ, որտեղ գրված է չխաչակնքեք։ Եվ սա շատ կարևոր է, ինչու, որովհետև Աստծո խոսքը դեռ չկար, բայց եկեղեցին բանավոր ավանդությամբ, սրբալույս ավանդությամբ վերել հասրել է մեզ այս բանը։ Ես հիշում եմ, երբ որ երկրաշարժն էր եղել, մեր եղբայրներից մեկը պատմում էր, այցելել էին երեխաների մի խմբի, որ խոսել չգիտեին, խուլ համր էին այդ երեխեքը, եւ այդպես վախեցած նստած էին, ասում է, եւ որպեսի բացատրենք մենք ով ենք, ինչի համար ենք եկել, ասում է, տիառնագրեցինք մեր դեմքը, տիառնագրել խաչակնքել ա նշանակում, խաչակնքեցինք, ասում է, այս երեխեքի դեմքը փոխվեց, հասկացան, որ մենք քրիստոնյաներ ենք, եկել ենք, որ իրենց համար աղոթք անենք։ Խաչի զորությամբ մեծ հրաշքներ է այսօր եղել, սիրելիներ, մինչև այսօր կոմունիստական շրջանից գանք դեպի մեր օրերը, երկու վկայություն եմ ուզում պատմել։ Տարիներ առաջ կհիշեք Կաշպիրովսկի կոչեցյալ, ոնց որ այսօր եղբայրը աղոթքի մեջ խնդրեց, այսօր սատանայի դեմ պայքարելու ոչ մի միջոց չունենք, սիրելիներ։ Միակ միջոցը մեր տիրոջ խաչն է, միակ միջոցը խաչակնքելն է, եւ այս ամեն ինչ իհարկե հավատքով, սիրելիներ,
Եվ ճիշտ այդ տարիներին, երբ որ Կաշպիրովսկին այդպես բուժումներ էր անում, ճակերտավոր հրաշքներ էր անում եւ այլն, այդ սեանսի ժամանակ եղբայրներ կային, որ խաչով նաեւ հոգեվորական կար, որ խաչով քաղաքացիական հագուստով այնտեղ էին գտնվում եւ ասում են ամբողջ դալիճը քնած էր։ Բայց ասում են մենք արթուն ենք մնացել, մեր վրա չէր ազդել այդ բանը, եւ ասում են Կաշպիրովսկին այդպես տեսնելով բեմից, որ մենք չենք ենթարկվել իր զորությանը, այդպես արագ իջնում վազում է իրանց վրա, եւ ասում է այդ եղբայրների մեջ մի երիտասարդ եղբայր կար, այս հոգեվորական արագ դուրս եկավ այդ եղբոր դեմ ու խաչը պահեց Կաշպիրովսկու առջև, եւ ասում է այսպես կատաղած մոտեցավ խաչին եւ ծունկի եկավ, ասում է, եւ ի՞նչն է հետաքրքիր, չարի զորությունը կարծես թե շանթարգելի նման այսպես հողացվեց, անցավ և չկարողացավ բան անել։ Եվ իրեն էլ հարց էին տվել լրագրողները, ասել էին ինչի չեք մկրտվում, պարոն Կաշպիրովսկի, ասել էր իմ զորությունը կգնա, այո, որովհետև մեր մկրտության ուխտը ի՞նչ է, սիրելիներ, 4 մասից է կազմված, մկրտվելով արդարանում ենք, սրբվում ենք մեղքերից և ազատվում ենք դևերից, սիրելիներ, և մեկ բան, որ մենք պետք է անենք, ծառայենք Աստծուն, այո, մկրտությամբ մենք ազատվում ենք չարի, դևերի, ամեն տեսակ իշխանությունից։ Աստված նայեք մեզ ինչ զորություն ա տվել, Տերը գնալուց ասեց ամեն իշխանություն ինձ ա տրված, որտեղ, թե երկնքում և թե երկրի վրա, ու մենք չենք օգտագործում այդ զորությունը, չենք մտնում այդ խաչի պաշտպանության տակ, չենք ապավինում մեր տիրոջ խաչին, և սա ով ա մեղավոր, մի միայն մենք, սիրելիներ։ Այս 44 օրյա պատերազմն էր, դարձյալ մեր հոգևորականներից մեկը հետաքրքիր վկայություն պատմեց, երբ որ ասում է, արկը թռչում էր ուղիղ մեր զինվորների վրա, ասում է, այն մեքենան, որտեղ մեզանից հեռու կանգնած էր, մեջը գտնվում էր իմ խաչը, այդ արկը բոլորը տեսնում են, ոնց ա գալիս զորքի վրա, ասում է, հանկարծ ուղությունը փոխեց, գնաց դեպի մեքենան, ու ասում է, հարվածեց այդ մեքենային, և ինքը հետաքրքիր էր պատմում, ասում էր, կարծես թե խաչը այդ հարվածը վերցրեց իրա վրա, որ մենք փրկվենք, և բազում նման վկայություններ կա խաչի մասին, սիրելիներ, բազում վկայություններ կան, ամենքիս կյանքի մեջ ենք տեսել խաչի զորությունը, բայց շատ անգամ, ոնց որ այսօր ընթերցեցինք, փարիսեցիների նման ինչ ենք մենք, կեղծավոր ենք տիրոջ առաջ դառնում, չենք ապավինում լիարժեք, էլի ասում են, կարող ա Տերը մեզ չազատի, էլի մտածում են, կարող ա այս հարցը Տերը չլուծի, մենք չենք ապավինում, մեղա Աստծո այս բանի համար։ Եվ մեր մայր եկեղեցին, սիրելի քույրեր եղբայրներ, խաչը և խաչալը նույնացնում ա իրան։ Մեր եկեղեցիների գլխին ի՞նչ ա դրված, խաչը, եկեղեցու գլուխը ո՞վ ա, Քրիստոսը, սիրելիներ։ Եվ մայր եկեղեցին խաչը և խաչալը նույնացնումը։ Եվ միակ պաշտելի բանը խաչն ա, որ մենք կարանք երկրպագենք խաչի առաջ, սիրելիներ, խաչը կուրկ չի։ Մենք շատ զգուշ լինենք, այսօր բազմատեսակ աղանդավորներ տարածում են խաչը և այլն, խոսքս չի վերաբերվում այն խաչերին, որոնք ինչ-որ այլափոխած խաչեր են պատրաստում, ապակե նման, գինիներ են լցնում մեջը, չգիտեմ, ով ինչ ձևի խաչ ասես անում է, ոչ, ոչ, խաչ, որը օծված է, դրա առաջ մենք կարանք երկրպագենք, և երբ որ նայում ենք պատարակի ժամանակ մեր խորանների վերևում, Տիրամոր նկարից վերև ինչ ա դրված, խաչը, մենք նկարին չենք երկրպագում, մենք երկրպագում ենք խաչին, սիրելիներ, սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք, իմանանք, և խաչի զորության տակ մնանք, ուրեմն այսօրվա խաչի երևման տոնին, սիրելիներ, ես ուզում եմ, որ ամեն մեկս իրոք ևս մեկ անգամ անդրադարձ անենք, մեր սիրելի Պողոս առաքյալ ասում է, ոչ մի բանով այս աշխարհի մեջ չեմ ուզում բարձրանալ, մեկ բանով, Քրիստոսի խաչով, և մեր եկեղեցասիրած եղբարակցության ուխտը և նպատակներից մեկն էլ սա է, հրճակել, վկայել, խաչյալ և հարությալ Տեր Հիսուս Քրիստոսին, սիրելիներ, ուրեմ ամեն մեկիս Տերն ա, որ մենք վկայենք, հրճակենք, խաչյալ,
հարություն առած Տեր Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն մարդիկ կան, որոնք չեն հավատում, որ Քրիստոսը խաչի վրա մահացավ։ Խաչը անարգանքի գործիք էր, այո, բայց խաչը զոհասեղան դարձավ մեր Քրիստոսին։ Եվ ինչ է ասում Աստծո խոսքը, Տերն էլ ասում, որն է մեծ զոհը, թե զոհասեղանը։ Ասում է, իհարկե զոհասեղանը, որ սրբացնում է ինչը, զոհը։ Եվ Քրիստոսի համար զոհասեղանը խաչը եղավ, արյուն թափվեց այդ գործիքի վրա և սրբացավ այդ խաչը։ Եվ այսօր Քրիստոսի խաչապայտի մասունքներ ամբողջ աշխարհով մեկցրված իրերիներ բազում հրաշքներ են անում մարդկանց կյանքի մեջ։ Տերը թող մեր կյանքերի մեջ էլ այդ հրաշքները անպակաս անի մի նպատակի համար, որ մենք շատ սիրենք մեր Տիրոջը, նմանվենք մեր Տիրոջը, երբեք չթողնենք և չհեռանանք խաչի ճանապարից։ Երկեցինք չէ՞ քիչ առաջ, խաչի ճամփան, նախ շատ փշոտ, դժվար է, չհեռանանք այդ նեղ ճանապարից, սիրելիներ, մնանք այդ ճանապարի մեջ։ Ուրեմն, եթե մարդիկ կան, որ կարճ վկայություն կուզենան պատմեն, ևս մեկ երգենք ու կլսենք այդ մարդկանց։ Հաջորդ երգը Էջ 99-ը, բացենք երգահամերը, Էջ 99-ը։ Խաչը։ Spot of your love.
Իրա շնորհն է, իրա փառքն է։ Եվ մեծ-մեծ բաներ չմտածենք։ Ամեն օր մեր կյանքի մեջ խաչի գործը տեսնում ենք, բայց շատ անգամ չենք կարողանում հասկանալ, արտահայտենք։ Շատ կարևոր է սա։ Բարձր մենակ, որ լսեն, արի մոտիկ։ Չէ, ոչինչ չի, մենակ մենք իմ համար չես պատմում, մեր քույր եղբայրներին համար ենք պատմում։ Ուրեմն, սիրելի քույրեր, եղբայրներ, ես երկու օր առաջ ես գնացել էի հոգեհանգստին մեր հարազատներից մեկի, ամուսնուս կողմից։ Եվ ես չգիտեի, ինչ հավատք էին դրանք, որ եկան։ Այդ քույրերը եկան բոլորը միանման սպիտակ մազերով, եկան ու այդ եղբայրը ինքը աստվածաշունչը կարդում էր, հայր մերը ասում էր, ու առանց խաչականքելու։ Ես չհասկացա, միայն այդտեղ երևի 90 հոգի կա, շատ մեծ էր այդ ցավը։ Ես մենակ ցից խաչականքում էի, ու այդ դրանց աչքերը, այդ որ ես տեսա, այդ կանանց այդ դրան, ոնց որ ինձ ենք ծակեցին, ես չկարողացա էլ նստեմ։ Ոնց որ մեկը ինձ ասերը տեղից վերկած գնա։ Եվ Լևոն եղբայր, ես պատմել եմ Վարդան երկրորդը, ես եկել եմ ճնշումս բարձր ու ինձ լրիվ կորցրած, պատկերացրեք շատ պատացա, ես չիմացա ինչ կատարվեց ինձ է։ Ես ուղղակի չհասկացա, քիչ էր մնում, գնայի ասեի, լավ, եթե դուք ես աստվածաշունչը կարդում եք, ապա ինչու չեք խաչատանքում, ի՞նչն է պատճառը։ Ես չհասկացա։ Քո մեջինը եթե զորավոր է, ինչ ես դու վատ լինում, մեր թերա հավատությունը, հասկացար, երևի չէ, մենք պետք է ինչ եմ ասում, լիարժեք վստահենք ասում, խաչի պահպանությունը եվ որ դնում ենք մեր վրա, անկեղծ հավատանք դրա, սա ուղղակի սովորություն չի, ձև չի, ուրեմն մենք պետք է խնդրենք Տիրոջը, որ մեր հավատ ավելացնի։ Այսօր խաչի տոնը վկայում ենք խաչի մասին։ Շատ սիրում էր անեցք տարի, շատ սիրում էր անեցք տարի, հենց գնում է կուրս ասում էր, ես վախենում եմ իրա մոտ մտնեմ, մի հատ մտի մի բան ասա, որ անեցք այլևս չտա էլի, որից դեմ էր ուրախանում էր, հետո ինք ընգապ ոգևարքի մեջ ա, երկա ժամանակ չէր կարողանում, որոց ասում է, եթե սենյակի սենյակ վազում ես, վախենում ես, իրա մկրություն ցույց տալու, կարճ, մեր տատիկը մեզ սովորացրել է, կարճ խաչակնքում ես, արագ, որպեսզի կարողանաս իրանել օգնես։ Ինքս նա միշտ ուղեն ծանր էր, ասում արդեն ծանր ավիճակը, որ մի քանի ուր չի կարողանում հոգին ավանդի։ Ասում ամտաներս, ինքը նայում է երեսիս չի կարող խոսի, նայում է երեսիս նայում է, ասում է ես ասացի հիշեցի, արա խաչակնքվեցի, ասում աչկերով ցույց է տալի, որ իրան էլ խաչակնքել, ասում հենց իրան խաչակնքեցի, հոգին ավանդեց։ Աստված մեծ է ողորմած, մեր իմ թորան էր պատերազմից փրկեց խաչի բերեստում։ Այո, իրան դերը նկրտվել է իրա, այդ հարվածներն որ ասում խփում էր արկը, ոնց որ այն կողմ շփվել, ոչ թե այս կողմ։ Հարկ Աստծո։ Հարկը շատ է Աստծո։ Ամեն։ Հարկ Տիրոջը։ Եկեք ևս մեկ երգ երգենք, սիրելիներ։
Երկարակցության մեջ մեր ամբետ եղբայրը մի լավ բան էր ասում, ասում ով որ երկել չգիտի, թող քթի տակ մզմզա, հա։ Ես հատուկ ձերը սացրացնում եմ, որ դուք երկեք, բարձր երկեք, հա, բայց դուք չեք երկում։ Բաղաձայն երկի, Աստված հետ էլ է տեսնում։ Էջ 226, մաղջ ու խաչ, էջ 226. Despopens